Fake-երի մանիպուլյացիայի մասին ենք այսօր խոսելու բարի երեկոմ։ Դեմ դիմացի տաղավարում են Blognews կարգի գլխավոր խմբագիր Կոստանտին Տերնակալյանը եւ Քաղաքացիական գիտակցություն ՀԿ նախագահ Նարեկ Սամսոնյանը։ Բարև ձեզ, պարոն Նարեկ, շնորհակալ եմ մեր հյուրին ընդունելու համար եւ այսպես երեկ պարոն Փաշինյանը հայտարարեց, որ մանիպուլյացիաներ են արվում եւ դա սպառնում է մեր ազգային անվտանգությանը եւ որ դա արվում է fake-երի միջոցով եւ որ դրա վրա միլիոնավոր դոլարներ են ծախսում։ Մանիպուլյացիան առհասարակ կարող է ազդել ազգային անվտանգության վրա, այսինքն այդպիսի հզոր ուժգին ազդեցություն կարող է ունենալ եւ առհասարակ ի՞նչ է մանիպուլյացիան։ Կոնստանտին, խնդրեմ։ Իհարկե կարող է ազդել ու մենք տեսանք, թե ինչպես նման մանիպուլյացիաների տևական ինֆորմացիոն աշխատանքի արդյունքում մեր մոտ տեղի ունեցավ պետական հեղաշրջում ու fake-երի ու մանիպուլյացիաների հետում ջանքերով իշխանությունը յուրացվեց Նիկոլ Փաշինյանի ու իր պանձալի թիմի կողմից, այսինքն կարող է ազդել թե չէ, իհարկե կարող է, այլ հարցը որ Նիկոլ Փաշինյանը այնտեղ ոչ թե առհասարակ fake-երի ու մանիպուլյացիաների դեմ պայքարելու պատվեր էր իջեցնում, այլ այնտեղ ինքը շեշտեց, որ ժողովրդի վստահությանը վայելող կառավարության դեմ աշխատող, այսինքն այո, որոշ հանցավոր շրջանակներ միլիոնավոր դոլարներից, ինքը չի հասկանում, որ երկրի վարչապետը չի կարող նման ամեն անգամ նման մերկապարանոց հայտարարություններ անի, հետո ասի վայ, փաստեր չկան։ Նույն Նիկոլ Փաշինյանը, որ այսօր միլիոնավոր դոլարներից է խոսում, 8 ամիս առաջ է ասում, մարտի 1-ը համարյա բացահայտված է, մնացել են զետալներ, հա, ինքը ուղղակի սիրում է խոսալ, առավել եւս որ կառավարության դեմ աշխատելու կամ ասենք քննադատելը, եթե հասկանանք, fake-երն ու մանիպուլյացիաները այդքան շատ չեն այսօրվա դրությամբ, ով հանդես է գալի Նիկոլ Փաշինյանից իշխանության դեմ, հանգիստ օրինակ մեկը քննադատներից, հա, ես եմ, ի՞նչ fake, դուք fake չեք, հասկացանք։ Դու fake ես։ Նարեկ, ի՞նչ է մանիպուլյացիան։ Ի՞նչ է առհասարակ մանիպուլյացիան։ Մանիպուլյացիան դա այն է, ինչ որ մի տարի Նիկոլ Փաշինյանը անում է երկրի վարչապետի պաշտոնում։ Այսինքն այն ամենը Նիկոլ Փաշինյանի գործունեության այս մի ամսյակ, մի տարին, կներեք, մի ամսյակը ամբողջությամբ մանիպուլյացիա է։ Սա ասեմ, այս ժամանակահատվածը Հայաստանում կարելի է ընդհանրապես մցնել վաղը մյուս օրը, երբ որ սա կավարտվի, մցնել սոցիոլոգիայի, փիլիսոփայության, քաղաքագիտության ֆակուլտետներում որպես գործնական դրսևորում մանիպուլյացիայի, քաղաքական անպատասխանատվության, ստի ու կեղծիքի իշխանության տեսական մասին, հա, որպես օժանդակ, պրակտիկ ձեռնարկ Նիկոլ Փաշինյանի ողջ գործունեություն։ Գիտեք ինչ, երբ որ շատ լավ ասաց Կոստանտինը, ասում է իրականում, եւ դա այդպես է, որովհետեւ նայեք, ասում է մարդիկ, հանցավոր մարդիկ, հանցավոր նախկին հանցավոր շրջանակ, այսինքն նաեւ հանցավոր են հիմա, միլիոնավոր դոլարներ են ծախսում կամ դրամներ, չգիտեմ, դոլար բառը ասում է, չէ՞, ես մեկ-մեկ մտածում եմ, կարողա դրամ է ասել, միլիոններ են ծախսում, բայց մի անգամ եղել է հայտարարություն, որ դոլարներ մեծ ասուլիսի ժամանակ, այո, հետո պարզվեց 3 սենյակներ չեն, դե ուղղակի ինքը պայմանական, այո, պայմանական է, շատ ասում պայմանական, տեսիլքներ են լինում, սենյակներ ու դոլարներ են երևում։ Ուրեմն տեսեք, երկրի գործադիր իշխանության պատասխանատուն գլուխը ըստ էության գործադիրի հիմնական գործող անձը, քաղաքական թիվ 1 Պաշտոնյան հայտարարում է բարձր ամբիոնից, որ գույություն ունեն Հայաստանում դեռևս հանցավոր մարդիկ, որոնք պատրժված չեն, կամ նա ստում է, այսինքն այդ մարդիկ հանցավոր չեն, կամ այս իշխանությունն այնքան ապիկար է, որ այդ հանցավոր մարդիկ դեռևս գործում են եւ փողեր են ծախսում ըստ իր ասելու մանիպուլյացիա։ Հասկանում եք, այսինքն սա անլրջություն է, սա, այսպես ասեմ, քաղաքական անպատասխանատվության կամ քաղաքական պատասխանատվության իսպար բացակայության լավագույն օրինակն է։ Բայց հիմա գուցե դեմ ուզում է առնել։ Գիտես, վերադառ, եկեք մի քիչ հեգնանքից ու բանից։ Դրական լույսի տակն է այս հայտարարությունը, որ դեմն ուզում է առնել fake-երի, դեմն ուզում է առնել մանիպուլյացիայի, ուզում է վերադառնեմ քո հարցադրման, ի՞նչ է մանիպուլյացիա։ Ակադեմիական սահմանում է, դա որոշակի գործողություններ են կոնտենտի հետ, կոպիտ ասած, եթե լրատվական կամ մեդիա կոնտենտի հետ, որոնց արդյունքում դու ուզում ես ստանաս այս կամ այն արդյունքը, ընդ որում ինքը շատ աբստրակտ ու շատ առանձնական է, այսինքն եթե կա մի հատ օբյեկտիվ լուր, որ ինչ որ այսքան 5 տողանոց տեքստ է, երբ որ դու ինչ որ վերնագիր ես դնում, դու մանիպուլյացիա ես անում, երբ որ դու, չգիտեմ, միտինգ ես անում հանրապետության հրապարակում, գալիս ու մեկ է
հիմա արդեն աշխատակազմի պետ աշխատող Զիգզագի Էդվարդ Աղաջանյանը, հա, ու միակ արժանիքը այն էր, որ Զիգզագի հետ կապ ունի, մեկ էլ DJ-ը եղե, մեկին բերում է, կանգնացնում է բեմ, ասում է Ռոբերտ Աբաջանի պապն է, որպեսզի ավելի տաքացնի միտինգը, դա մանիպուլյացիա է։ Երբ որ դու վերցնում ես ու քեզ վերագրում ես նախորդ իշխանությունների տնտեսական ցուցանիշները ու մատուցում ես դա որպես տնտեսական ձեռքբերում, դա մանիպուլյացիա է։ Երբ որ քեզ պատկանող լրատվամիջոցը բռնում է մի հատ նկար, որտեղ դու գաստրիտ արտահայտող դեմքի արտահայտությամբ նայում ես Լուկաշենկոյի մեջքին ու դա վերնագրվում է, որ պարզաբանումներ պահանջող հայացք է, ուրվակադրն է, դա մանիպուլյացիա է։ Այսինքն այս ամեն ինչը կարը շատ կենցաղային մակարդակից ու նույնիսկ օգտակար, հա, մոտիվներով լինի մանիպուլյացիա, կարանի խիստ վնասակար։ Ողջ հարցն է անում, որ Նիկոլ Փաշինյանը ինչ-որ սակրալ վախեր է ուզում առաջացնել հանրության մոտ, որ անպայման պետք է այ դրանց պատժելու ենք ու պատժելու ենք ԱԱԾ-ով, միջդեռ գուցե այ հիմա քո ԱԱԾ-ի գործն է դա։ ԱԱԾ-ի գործն է, ոչ, ԱԱԾ-ը պետք է զբաղվի սոցիալական ցանցերով։ Երբ որ սասնացարերը ամբեջության քարոզ են անում, դա ԱԱԾ-ի գործ է։ Երբ որ օտարերկրյա գործակալները հակապետական գործունեություն են ծավալում քո երկրի ներսում ֆեյքերով ու առանց ֆեյքերի, դա ԱԱԾ-ի գործն է։ Բայց երբ որ ենթադրենք, ասվում է, երբ որ մանիպուլյացիոն վերնագիր է դրվում, դա ԱԱԾ-ի գործն է։ Ցանկացած վերնագիր ըստ էության որոշակի մանիպուլյացիոն գործառույթ է կատարվում։ Դա ԱԱԾ-ի գործն է, ԱԱԾ-ը դրանից կախվածն բանից, ցանկացած։ ԱԱԾ-ի հիմնական գործառույթը ո՞րն է։ Ազգային անվտանգությանը սպառնացող հարցերի հանցագործությունների բացահայտումը։ Հիմա նայեք, ԱԱԾ-ն այսօր զբաղվում է նաև, չգիտեմ, ինչ որ գնում են մեշոկով ալյուր են արգրավում։ Հիշում եք, այդ դեպքերն էլ կա։ Մոտավոր ասես, հա, կարող ալյուր չէր բաներ, հա, շաքարավազեր։ Հիմա նայեք, Նիկոլ Փաշինյանի մոտ այստեղ ոչ թե խնդիրը գործառույթների մեջ է, իսկ ձեր կարծիքով ինչ նշանակում երկրի առաջի դեմ կնասում է իմ ցուցումով քրեական գործ է հարուցվել։ Հետո ինքը պարզաբանումով հանդես եկել է։ Չունի դա պարզաբանում է, թող որ չէ խնդրարույթը։ Գիտեք, ինքը ամեն ինչը ստիպված է լինում պարզաբանել։ Հիմա նայեք, ԱԱԾ-ն ինչով է զբաղվում իրականում։ ԱԱԾ-ն կարող է զբաղվել եւ պետք է զբաղվել օրինակ Նիկոլ Փաշինյանի հայտարարություններով, որտեղ այդ հայտարարությունները ամբողջությամբ կարող են սպառնալ Հայաստանում սահմանադրական առանց այդ էլ տապալված ներկայումս գոնե ինչ որ առումով գործող կարգին, որտեղ երբ որ երկրի առաջի դեմքը հայտարարում է իլուր աշխարհի, որ դեռ մեր երկրում կան հանցավոր մարդիկ, որոնք պատժված չեն, դա ամոթանք է հենց այդ ԱԱԾ-ին։ Այսինքն երկրում իրավապահ համակարգը չի աշխատում։ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ կան հանցավոր մարդիկ, ովքեր փողեր են ծախսում ընդդեմ պետության, եւ մի բան էլ, այստեղ շատ կարեւոր է սա ֆիքսելը, որովհետեւ մարդկանց իրազեկում է դրա մեջ վատը, որն է։ Մի բան ասեմ, էլի ես մարդկանց ասում եմ, որ այս ժողովուրդ ջան, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, այս երկրում դեռ կան նախկին ռեժիմից մնացած հանցագործներ, վատը ո՞ն է։ Ինչի՞ չպատժված են այդ հանցագործները մի տարի, եթե տեսեք, եթե ես գիտեմ, որ ինչ որ միտեղում առևույթ հանցագործություն է կատարվել, ես հրապարակից որպես ընդդիմություն հայտարարում եմ դրա մասին, դա շատ նորմալ երևույթ է։ Բայց երբ որ երկրի հիմնական պատասխանատուն գործադիրի առաջի դեմքը վերջիվերջո վարչապետը հայոց, հա, ասում է, որ իրեն այդպես իր ֆեյքերն են անվանում, իդեպ ասում է, որ կան դեռևս մարդիկ, որոնք հանցավոր են եւ դեռ իրենք գործում են, մի բան էլ իր դեմ փող են ծախսում, դա արդեն լուրջ չի, հասկանում եք, դա կամ սուտ է, կամ ամբողջությամբ ապացուցում է, որ այս իշխանությունները ապիկար են, չեն կարողանում աշխատել, իսկ ինչ են կարող հանցավորներին պատժել։ Վատ է, որովհետեւ Նիկոլ, կրկնում եմ, այն ինչ որ սկսել ասացի ամենասկզբում, Նիկոլ Փաշինյանը ինքը հանդիսանում է Հայաստանում գործող ամենախոշոր ֆեյքերի ու մանիպուլյացիա իրականացնող մեդիա միավորների կոնգլոմերատի գործունեության արդյունք։ Այսինքն մարդը ինքը եկել է իշխանության այն ինֆորմացիոն մթնոլորտում, երբ որ ցանկացած, օրինակ ապրիլյան է թեղաշրջման օրերին, ցանկացած քննադատություն ասող մարդու մեկնաբանություններում նամակներում հայտնում էին հարյուրավոր ֆեյք օկտատերեր, որոնք ամենավերջին հայհոյանքներով ու սպառնալիքներով ահաբեկում էին մարդկանց։ Ինքը եկել է իշխանության ու շարունակում է իշխանությունը բացահայտ մանիպուլյատիվ, հա, այդ վերնագրերով է, ինֆորմացիոն օրակարգ ձևավորող ռեսուրսների վրա հենվելով է, որը արտահայտում է սկսած նրանից, որ միտինգների սկզբի ժամանակներ, երբ որ ընդամենը 5000 մարդ էր, նույն ազատություն ռադիոկանալը ինենց է ռակուսը բռնցնում, որ հնարավոր
ժամանակ շատ էր, այսինքն ցածրից կադրեր եւ այն, դա մանիպուլյացիա է։ Այսինքն երբ որ մարդը ով ոտից գլուխ այդ ամեն ինչի արգասիքն ու հետևանքն է սկսում է պայքարել դրա դեմ, այն էլ հատվածական, այն էլ մենակ այն դեպքում, երբ որ ինֆորմացիոն ալիքները ուղվում են իրանց դեմ, դա այն հայտնի ասացվածքի իրավիճակն է, որ ամենից բարձրը բռնիր գողին, գոռում է հենց գողը, որպիսի սլակները թերքի տանի են կոմ, կրկնում եմ, այսօրվա դրությամբ համենայն դեպը սոցիալական ցանցերում ու մեդիա ռեսուրսների մասով Նիկոլ Փաշինյանես քննադատությամբ ֆեյքերը չեն որ զբաղում են, այսօր արդեն Facebook-յան հանրային կարծիք ձևավորող մարդկանց գալի մասը, ասենք հանգիստ իրենց ասելիքը ասում են ու ասում են իրենց անունից, մեդիա ռեսուրսները, ովքեր ունեն ընդդիմադիր ռեսուրսի համբավ, բաց են, այսինքն են Նիկոլ Փաշինյանին պաշտպանող խվզ.ru կայքերը չեն, բոլորի խմբագրակազմն է, չգիտեմ, աշխատակազմն է, տնօրինությունն է, հայտնի է, այսինքն չկա գերխնդիր, որ ֆեյքերը Նիկոլ Փաշինյանին են քննադատում։ Ֆեյքերը, ումն են այդ ֆեյքերը, Նիկոլ Փաշինյանինն են, թե նախորդ իշխանության։ Ֆեյքեր կամ տարբեր ճամբարներից, բայց ամենամեծ ֆեյքերի բանակը, չասեմ հենց Նիկոլ Փաշինյանին, բայց իշխանական ու մերձ իշխանական շրջանակներին են պատկանում, տարբեր հաշվարկներով։ Ո՞վ է կոորդինացնում այդ աշխատանքները, դուք մասնագիտացված եք, նարեկ եք հարցը։ Արդեն այո։ Ուրեմն ասեմ, ես կասեմ, որ դրանք Նիկոլ Փաշինյանինն են, քանի որ եթե ԲՀԿ-ին սատարողները Գագիկ Ծառուկյանինն են, իրենց սատարողներն էլ Նիկոլ Փաշինյանինն են։ Ուրեմն այսօր Նիկոլ Փաշինյանը Հայաստանում ֆեյք էջերի հարցում մրցակից չի կարող ունենալ, անգամ եթե իր ասած միլիոնավոր դոլարները ծախսվեն օրեկան իր ասած դրամաբանությամբ։ Մենք այսօր ունենք, ես ասում եմ ամենայն պատասխանատվությամբ, 6000 արդեն իսկ հանած կեղծ օկտահաշիվներ, 6000, խոսքը նորից եմ կրկնում, 6000 6000 ֆեյք օկտահաշիվներ, որոնք որ մշակում ենք, մենք կամած-կամած մշակում ենք, մեջից փորձում ենք հնարավորինս շատ հանել այդ իր ատնակլասնիկից նոր Facebook եկածներին, որոնք դեռ ֆեյքի տպավորություն են տողում, հաշվելով Նիկոլ Փաշինյանին ծառայում է մինչև 25000 ֆեյք օկտահաշիվ Facebook-ում, այս պահին մենք ու անընդհատ այդ 6000-ը ավելանում է, այդ աշխատանքները ֆիզիկապես հնարավոր է, ուրեմն դա կարելի է հարցնել Հովհաննես Մովսիսյանին, լուրջ եմ ասում, ես տարբեր տեղերից մենք շատ լուրջ ՊՔԿ-ի ղեկավարին նկատում եք, ես ցավում եմ, որ չհաջողվեց նրանցից այստեղ մարդ ունենալ, ուրեմն ասեմ ձեզ, ուրեմն բացի այն, որ Հովհաննես ինչաներ կներեք նոր ասացի ազգանուն Մովսիսյան, բացի այն, որ Հովհաննես Մովսիսյանը իր նախկին ներկա անգամ ներսից ներկայումս աշխատողները մեզ ասում են, որ իրենք այդ ֆեյքերով զբաղվում են, հա, ինֆորմացիաները մենք լավ ստանում ենք, մենք գիտենք, անգամ մի քանի ժամանակ անց պատրաստվում ենք հրապարակենք կոնկրետ, հա, թե ինչպես են անգամ աշխատում, բացի այդ ամենը, որ այնտեղ ամենամեծ ֆեյքերի ֆաբրիկան է աշխատում ըստ ու մեր ունեցած տեղեկությունների, որոնք չեն հերքվում, դրա համար ես սա անընդհատ պնդում եմ, նաև Հովհաննես Մովսիսյանը վերջերս բացահայտեց ինքն իրեն Facebook-ում Մալյան Նարեկի հետ բանավեճի ընթացքում մայեստրո պրոպագանդիստական էջով, պարզվեց, որ դա ըստ էության Հովհաննես Մովսիսյանն է գրում, նա ոչ հերքել է դա, ոչ պատրաստվում է անգամ հերքել, դրա փոխան ինչ որ բաներ են բացում, ինչ որ տենց լուրջ տպավորություն թողնելու համար տենց ծավալուն անուններ են տալիս, Օրբելի կենտրոն, նրանց հիմնական ֆունկցիան նրանց Հովհաննես Մովսիսյանի կառույցի, ես արդեն վստահ եմ, որ քանի որ ոչ էլ հերքվում է նրանց կողմից, այդ ֆեյքերի ֆաբրիկաները աշխատացնել են մեկ անձը, քանի այսպես ասած ֆեյք կարող է աշխատացնել, ես ուզում եմ հասկանալ ֆիզիկապես տեսականորեն ջանասիրությունից ու արագաշարժությունից ակնհայտ 1000 ֆեյքը աշխատացնելու համար քանի մարդ է պետք, քանի որ ՊՕԱԿ-ը ֆինանսավորվում է բյուջեից, հարցը հետևյալն է, փաստորեն մենք բյուջեի հաշվին ՊՕԱԿ-ին որքան գումար ենք տալիս, աշխատացնել եք, աշխատացնել եք, այսինքն եթե դու 25000 լիարժեք խապկանք առաջացնելու աստիճան արժանահավատ էջ է սարքում, դա շատ բարդ է, այսինքն մի մարդը մաքսիմում 1, լավ 2 հատ, բայց եթե ընդամենը ինչ որ առանց նկարի կամ ինչ որ ծաղիկի նկարով կոմենտ գրող, լայք գրող, նամակ գրող, ա մի մարդը կարա 100 հատ է աշխատացնել, այսինքն ողջ հարցը նրանում է, որ ենթա
ցանկացենք այդ միավորում աշխատանքային ժամերը, օրինակ 9 աշխատանքային ժամը, այդ 9 աշխատանքային ժամ քանի անգամ կհասցնես login logout լինես ու այն ժամը ինչ խնդիր կա։ Դες պետք է հասկանալ, որ այդ 25000-ն է շատ հազվադեպ լինում կամ գրեթե չի լինում, որ միաժամանակ օգտագործվի։ Հա, դրանք բարբերաբար են օգտագործում, ամեն մեկը տարբեր ֆունկցիաներով, մենք գիտենք ինչ ենք parzel, կան սրտի կող բաներ։ Ֆեյքեր, կան վարչապետ ջան, ցավը տանեմ, ուտեմ, տարբեր բաների մասին, հիմնական ու սեռական օրգանների մասին է խոսքը, կան օգտատերեր, որոնք հայհոյում են, կան օգտատերեր, որոնք գրում են վարչապետին սատարեք, սատարեք վարչապետին, վարչապետին սատարեք ու անընդհատ, գիտեք ինչ, այնքան ծիծաղելի է, որ Նիկոլ Փաշինյան, երբ որ Նիկոլ Փաշինյան, ով Հայաստանում, Նիկոլ Փաշինյանը բարոյական իրավունք չունի խոսի ֆեյքերից, Կոստյան կարա խոսի, ես կարամ խոսեմ, դուք կարաք ամենավատ, չգիտեմ, ամենա, այսպես ասած, մերժված քաղաքական գործիչը կարող է խոսել ֆեյքերից, բայց ոչ Նիկոլ Փաշինյանը։ Հատկապես շատ օգտագործվող դաշտերից մեկը ֆեյքերի հայ իշխանության հենց Նիկոլ Փաշինյանի լայվերի ու ինչ որ ելույթների ցանկացած տեսակի կոնտենտի տակ մեկնաբանությունների դաշտն է, որովհետև հատկապես ապրիլի տրամադրություն ստեղծում, այսինքն իրենք մթնոլորտ են ձևավորում, ընդհանրապես մասաների հոգեբանության մեջ կա տարբեր հնարքներ ու օրենքներ ու միջին վիճակագրական քաղաքացին, որ թրծված չի, ասենք այդ Facebook-յան անցուդարձի ֆեյքերի բանի մասով, երբ որ տեսնում է, որ մտնում է մի տեղ ու 10 հոգի գրում է ջան ջան քո ցավը տանեմ, ինքը հակված է ենթագիտակցային ասելը, հա ջան ջան շարունակել։ Ապրիլ-մայիսին այդ ֆունկցիան, դա անգամ ամռան է, հա, քաղաքապետարանի ինտրուդուցիոններին ֆեյքերը կատարում էին այդ զապալի, հա, ֆիցիլի, որ գործառույթը, որ տոնը ստեղծում էին, արդեն ռեալ մարդիկ միանում էին այդ ալիքին, այդ գլխով անելու ֆունկցիային ու իրանք իրանց խնդիրը կատարում էին, բայց հիմա, երբ Նիկոլ Փաշինյանի ռեյտինգը գնալով նվազում է, ուեական է նվազում ու ըստ որոշ հաշվարկների արդեն հատել է 50% սահմանը, գնալով քչանում են ռեալ մարդկանց թիվերը ու գնալով շատանում է ֆեյքերի ծանրաբեռնվածությունը, այսինքն իրանք իրենց գործունեությամբ էլ չեն կարող նույն արդյունավետությամբ ռեալ օգտատերերի կարծիքներ գեներացնել, հա, պրոիշխանական օրակարգով, դրա համար գնալով ավելի շատ են իրանք ստիպված կոմենտ գրել, կռիվ անել, պաշտպանել, առաջ ուղակի կգրեին, կքաշվեին մի կողմ, հիմա դրա համար է հեշտ բռնվում։ Բայց հիմա դրա արդյունավետությունն էլ է նվազել, բացի այն, որ դժվարացել է գործը, որովհետև տեսեք, ցանկացած մարդ, անգամ նոր Facebook-ում գրանցված մարդ, որ չգիտի ոչ մի բան, հա, Facebook-ի մասին այդքան լավ, կարող է մտնել Նիկոլ Փաշինյանի լայվի տակ, ես ձեզ ամեն լուրջ եմ ասում, ժողովուրդ, եթե դուք չեք տեսել, չգիտեմ, բայց օրինակ հերոստատիտողներին ոչ եմ անում, ցանկացած ձեզանից յուրաքանչյուր մարդ, հենց Նիկոլ Փաշինյանը ենթադրենք Բաղնիկից լայվ է մտնում, ցույց տալու համար ինչ-որ բաներ, միանգամից դուք մտեք տեսեք ովքեր են գնով մեկնաբանություն, ամեն հաջորդ էջը fake էջ է, եթե ոչ ամեն յուրաքանչյուր, ամեն երկրորդ էջը fake էջ է, անգամ այդ fake-ը այնքան պարզ fake է, որ դուք մտնեք կտեսնեք, ու հիմա Նիկոլ Փաշինյանը փորձում էր երեք ասել, որ դա է ուզում արցնել, ինչ էր ուզում անել Նիկոլ Փաշինյանը երեք, որտեղ ինքը ասում է, որ մանիպուլյացիաները պետք է շատ կոշտ հակահարված ստանան։ Նիկոլ Փաշինյանը դրսևորում է ԱԱԾ-ն այս դեպքում ինչ պետք է անի եւ արդյոք վտանգ չկա խոսքի ազատության, խոսքի ազատությանը միջամտելու վտանգ չկա այստեղ։ Այն ինչ որ անում է Նիկոլ Փաշինյանը, կոչվում է թփրտալ։ Այսինքն, երբ որ ինքը արդեն սպառել է իր արկա գործիքակազմը, ինչև այս իր բոլոր ենքայլերը, որ արում են ու դրական արդյունք էին տալիս, ինքը տեսնում է, որ էլ ցանկալի դրական արդյունք չկա, ինքը դրանից նյարդայնանում է։ Մենք բոլորս տեսել ենք, որ Նիկոլ Փաշինյանը տարբեր իրավիճակներում պահում է իրեն մեղմ ասած, ոչ այնքան ադեկվատ, ընդհուպ մինչև տարբեր դիագնոզներ կարելի է կասկածել, տարբեր դրսևորում, նույն այդ պաթոլոգիական սուտասանությունը, որ նա դրսևորում է, կարող է չլինի, կարող է վկայել լուրջ հոգեկան խնդիրների մասին, ինչևէ, երբ որ եղած գործիքակազմը սպառվում է, Նիկոլ Փաշինյանին չի մնում այլ ընտրանք, քան նոր ինչ-որ գործիքակազմ փորձարկել, բայց քանի որ արդեն դա հաճախ անում է սումբուր, հա, սպոնտան կերպով, ոչ այնքան լավ մտածված, նա ստիպված է լինում հետո սրբագրել նույն այդ, չգիտեմ, Զարմիկին իր այդ բռնելու գործ տալու բանը, ես դա իրականում դիտարկում եմ մի քանի քայլանոց կոմբինացիայի կոնտեքստում, ես
վստահ եմ, որ հեսա վաղը։ Չեմ ուզում մազոխիստական տպավորություն թողնել, բայց ուզում եմ տեղեկացնել, որ իմ անմիջական ցուցումով քրեական գործը հարուցվել իմ մերձավոր ազգականի թույլ տված ենթադրյալ չարաշահման փաստի առթիվ։ Ինչ վատ բան կա սրա մեջ։ Մարդը վարչապետ է, ազգականը սխալ է թույլ տվել եւ հրահանգել է Մարոզովնել իր ծնողներին էր նույն ձեռով։ Չէ, վատ բան չկա դրա մեջ։ Մանիպուլյացիայի, իր ասած մանիպուլյացիայի բանով եկեք վերլուծենք տվյալ քեյսը։ Ինչ իմաստ ունի երկրի առաջնորդի մակարդակով նման, օրինակ հանցագործության տեսանկյունից ոչ էական դրվագ, այլ չգիտեմ, անտարագողության համար է, եթե չեմ սխալվում, արդյոք երկրի ղեկավարը պետք է նման լրատվություն անի։ Միակ նպատակը այն է, մանիպուլյացիայի տեսանկյունից, որ տեսեք ես ինչքան ազնիվ եմ, որ անգամ յուր բարեկամին կնստացնեմ։ Երկրորդը։ Ինչ պատ մեսիջ է սահանրությանը թիմակից։ Գլոբալ արմավան, ես ասում եմ, ես գիտեք, անգամ այդ ֆեյքերի դեմ պայքարելու մեսիջին ես դեմ չեմ, որովհետև եթե մի հրաշքով ԱԱԾ-ն իրոք սկսի զբաղվել ֆեյքերով բաներով, առաջին կլիենտները ԱԱԾ-ի պատվալներն են լինելու այլ Նիկոլ Փաշինյանն իր կոնգլոմերատի հետ։ Նիկոլ Փաշինյանը Դանիել Հովհաննեսյանը չէ։ Ինչևէ, նույնը էստեղ չկա։ Ուղղակի ես սրա մեջ տեսնում եմ ռեյտինգը արհեստականորեն բարձրացնելու միտում, իսկ երկրորդ քայլով վաղը մյուս օր, օրինակ հիմա Երևանի շրջանառվում է մամուլում այն տեղեկությունը, որ Դավիթ Սանասարյանի ձերբակալվել չձերբակալվելու հարցն է օդում կախված։ Ես ենթադրում եմ, որ օրինակ այս հնարքով, ոչ թե ենթադրում, այս հնարքով կարելի է վաղը մյուս օրը Դավիթ Սանասարյանի համար դոշ տվողներին ասել, տեսեք, ես անգամ եղբորս եմ ստացնում։ Ինչի պետքա ձեր պրոտեժեի համար պայմանական եմ ասում։ Նիկոլ Փաշինյանը եկել հասել է մի կետի։ Դավիթ Սանասարյանին ուզենա նստած, ի՞նչ խնդիր ունի։ Վարչապետն է, նայել իր վերահսկողական ծառայության պետքը։ Իր հեղափոխության սպոնսորների դժգոհության խնդիր, որովհետև ինքը գաղտնիք չի, որ Նիկոլ Փաշինյանի թիմը բաղկացած է մի քանի ճամբարներից ու յենթա ճամբարներից, այնտեղ պայմանական սորոսական ճամբար, ԿՊ-ի ճամբար, ընթացքում էս նոր օլիգարխների կամ հին օլիգարխների են միացածների ճամբար, նախկին արնետների ճամբար, որոնք փախել ու ինքը այդ տարբեր ճամբարների շահերի բախում առաջացնելով դեռ կարողանում են, բայց եթե դեն շատ կետային ազդեցություն ունենա, կարող է ստանա հակազդեցություն, դրա համար հիմա ինքը փորձում է իր համար պատրվանել։ Երեք Վանեցյանը, եթե կարելի ասել է, որ ֆեյքերի դեմ պայքարը լինելու է շատ զգույշ եւ մտածված։ Մտածվածը չհասկացա, բայց ասել է մտածված։ Չգիտեմ Արտուր Վանեցյանը ինչ է նկատի ունեցել դա ասելով, բայց ես ձեզ ասեմ մի բան։ Տեխնիկապես անհնար է ֆեյքերի դեմ պայքարել։ Տեխնիկապես դա անհնար է։ Ուրեմն ԱՄՆ-ում եկեք։ Մի բան էլ հասկանանք, ֆեյք ունենալը դա հանցագործություն չէ, չէ՞։ Այսինքն հանցակազ մեջը չկա։ Չէ, բայց միչե միած շահում եք։ Գործունեություն է, բուն ֆեյք ունենալը հանցագործություն կա։ Կարևոր այն, թե ինչ ես ասում դու այդ ֆեյքով։ Հա, բայց ես շարունակեմ, ուրեմն ԱՄՆ-ում վերջերս քննում էին շատ լուրջ ձևով Ռուսաստանի ազդեցությունը ԱՄՆ ընտրությունների վրա, որ Ռուսաստանը սարքել էր, հա, պետական մակարդակով ֆինանսավորվող ֆեյքերի ֆաբրիկաներ թիրախային լսարանների վրա աշխատելու եւ Թրամփին նախագահ դարձնելու համար, օրինակ։ Անկամ ԱՄՆ-ի, հա, կենտրոնական հետախուզական վարչությունը դա չկարողացավ ապացուցել, բացել, գտնել այդ օկտագորцоողներին, ասացին մոտավոր ինչպես եղա, բայց դա խիստ տեսական։ Ես կասկածում եմ խիստ, որ հնարավոր կլի տեխնիկապես դա գտնել, բայց ինչ պետք է արի, շատ զգուշ Արտուր Վանեցյանը ոչ մի զգուշավորության կարիք չունի։ Նա ընդամենը կարող է գնալ Օրբելիում գտնվող ՊՕԱԿ, վերցնել Հովհաննես Մովսիսյանին եւ ոչ միայն Հովհաննես Մովսիսյանին, տանել 2-3 ժամ հարցակննել եւ հասկանալ այդ ֆեյքերի տեղերը, ովքեր են օգտագործում, իրենց տվյալները կտան, միանշանակ վստահ եմ։ Կարող է գնալ օրինակ Սորոսականների ճամբարից, հարցնել օրինակի համար, այս վերջերս ասում էին Լևոն Բարսեղյանին, ասում են Լևոն Բարսեղյանն էլ բականին շատ ֆեյքեր ունի։ Ալևոն Բարսեղյանին հարցնեն, Դանիել Հովհաննեսյանին հարցնեն, ուրեմն նրանք բոլորը այդ ֆեյքերի ֆաբրիկաներին տիրապետող, ունեցող մարդիկ են։ Արտուր Վանեցյանը մեր մեջ չպետքա փնտրի դա։ Այսինքն դա պետք է լինի ցուցմունքով, դա տեխնիկապես անհնար է։ Այնպես էր, որ կոնկրետ իշխանության քննադատություն անողների մեջ փնտրի են մնացած ֆեյքերը։ Բայց իրականում եթե ուզում են դա փնտրել, շատ հեշտ է գտնելը դա։ Դա վնասակար ազդեցություն չեն գա հաղորդում ես այդ օդը։ Ես ֆեյք չեմ, ինչպես տեսնում եք, շարժվում ու ձեզ։ Այս հնարավոր է մեղադրեն մանիպուլյացիա անելու մեջ։ Ես մի քանի դրվակ տեղի ունեցած դրվակ ֆեյքերով իրականացված բերեմ, որոնք ԱԱԾ-ի լիազորությունների տիրույթում են, հա, օրինակ նշեցի տարբեր անուններ,
հեղափոխության օրերին ամենագործուն աջակցությունը ցուցաբերած այդ սոսը, հա, այն հայտնի բանը, սասնա ծռերի օրերին օրինակ լուր էր դրել, որ իրենք ունեն տեղեկություն, որ Ջաբրայելում զորքի ձեռքից զենքերը հավաքել են, որովհետև գիտեն, որ սպասում է հարձակում, բան։ Արդյոք սա ազգային անվտանգության զբաղվելի խնդիր չէ։ Օրինակ, քեզ եմ ասում, նույն սասնա ծռերի ժամանակ սասնա ծռական տարբեր ֆեյքեր, ամենատարբեր հակապետական ու վտանգավոր քարոզ իրականացնող գործունեությունը ինձ ավալում։ Սա ԱԱՀ-ի առնվազն մոնիտորինգի խնդիր է, որ ոչ թե ֆեյք պահելու համար մարդուն անեն, այլ վտանգավոր պրոցեսներ ձեռնարկելու։ Թավշյա հեղաշրջման օրերին էլի տարբեր ֆեյքեր, օրինակ, գիտենք, որ սահմանին կուտակումներ կար, հա, երբ որ ՊՆ-ն անգամ տեսանյութներն էր դնում, որ տասնյակ Ադրբեջան միավոր տեխնիկա Ադրբեջանը բերում է, բան, ֆեյքերով մտնում գրում էին Սուտա, այսինքն այդ ուղությամբ բթացնում էին հանրության ու գուցե նաև պատկան մարմինների զգոնությունը, արդյոք սա հակապետական գործունեություն չի։ Նույն են քրեական գործը, որի շրջանակներով ինձ որպես ՎԿ-ն են ներգրավել, ինչ որ ֆեյք էջ է գործում, որը այդ թվում նաև բռնության կոչեր անում ու թշնամանք է փորձում հարուցել։ Չեն ձերբերումների մեջ գրել էին, նոր փակել են։ Փակել են, հետո հաջորդ օրը բացվեց։ Ուղղակի եթե մենք հիմա քննարկում ենք տեսականորեն, որովհետև Նիկոլը իհարկե հավերժ չէ, իսկ Facebook-ը ու այս դրա հնարավոր ռիսկերը հարատև են։ Մյուս իշխանությունն է պետք է մտածի, ինչպես վարվել այդ բաների հետ, ես չեմ ուզում մենակ հիմա կենտրոնանանք։ Դա մարելի եմ կրկնում։ Որոշակի ուշադրությունը ԱԱՀ-ն ընդհանրապես պետք է գործի ու ուշադիր լինի, որպեսզի իր երկրում այդ թշնամական էլեմենտները չստանան լայն գործիքակ։ Այլ հարցը, որ հիմա նման հազդարական ԱԱՀ-ին տալիս է մի իշխանություն, որի բաղկացուցիչ մաս են կազմում օտարերկրյա գործակալներ, որոնք պայծե պետք է ԱԱՀ-ի ուսումնասիրության թիրախում լինեին։ Ո՞նց հարցը դա է։ Խեղճ Վանեցյան, ինչ պետք է անի այս պայմաններում։ Չգիտեմ, միգուցե փորձի իրոք շատ զգուշորեն հասկանալ այդ ֆեյքերը։ Եվ մտածված, ասել էր։ Եվ մտածված, այո, պետք է, գիտեք ինչ, ես ընդհանրապես կողմնակից եմ մի բանի։ Բոլոր իշխանական այդ մեծ ֆեյքային ֆաբրիկաները Նիկոլ Փաշինյանը ինձ ունեցած պետքա իրոք վերացնել։ Պետքա իրոք դրանք դա, գիտեք, դա ոնց է լինելու, դա Վանեցյանը չի կարողանել։ Դա պետք է անի Նիկոլ Փաշինյանը, որ կանչի իր թիմին, ասի տղերք, այդ ֆեյքերի բաները փակեք, այդ մարդկանց նշանակեք նորմալ գործի, թող Նիկոլ Փաշինյանն է դա չի կարողանել։ Չէ, կկարողանա, ես վստահ եմ կկարողանա, լավ, նա դու չես էլի, այտենց մի ասել ես թիմի համար, դա իրոք չեմ կարծում, որ միլիոնավոր դոլարների Հայաստան, բայց 100 հազարավոր դոլարների բանը։ Եթե մենք օրինակ Հայաստանում ունենանք օտարերկրյա գործակալների մասին օրենք, դա հնարավորություն կտա գոնե վերահսկել այն ֆինանսական հոսքերը, որոնք ուղվում են այդ թվում նաև ֆեյքերի ֆաբրիկա տալ, նույն Վանեցյանի համար ավելի հեշտ է կլինի։ Ինչ պետք է անի Վանեցյանը, ընդհանրապես իմ կարծիքով ԱԱՀ-ն, բանակը ու եկեղեցին այն երեք գլխավոր ինստիտուտներն են, որ անկախ օրվա իշխանությունից պետք է մենք ինքներս պետք է բավականին զգուշ ու որոշ առումով լոյալ գտնվենք դրա նկատմամբ, որ հանկարծ չստեղծվի մի իրավիճակ, որ տարբեր շերտեր հասարակության արճակատման մեջ են մտնում այս կարևորագույն նշանակության։ Բայց մենք այս ընթացքում դա տեսել ենք։ Տեսել ենք, հենց էլ, բայց տեսել ենք Լելի Նիկոլենց կողմից, ոչ թե Բանուի կողմից։ Թիմում ԱԱՀ-ի նկատմամբ շատ հստակ գրոհներ են իրականացվում, այսինքն Նիկոլ Փաշինյանի սատարողների մի ինչ որ ստվար զանգված աշխատանքներ է տանում ԱԱՀ-ի դեմ, որտեղ Վանեցյանը ինֆորմացիա այդ ինքը շատ կարևոր ինֆորմացիա է տալու։ Ինչու է Վանեցյանը օտար իրենց համար, որտեղ ինքը տեսնում է ով ինչքան է ուտում, ով ասի այդ Նիկոլի ստեղծած մյուս ծուրպկով, որ մենք ամենա ազնիվ չենք թալանում, բան, հեսա աշնանն են, հա, ճտերը հաշվելու։ Երբ որ ես վստահեցնում եմ ձեզ, ու ժամանակի հարց է, երբ որ մեր հասարակությունը սենց շոկի է ենթարկվելու այդ թվում նաև բանալ թալանի ծավալներից, որ հիմա արկա է։ Հիմա ընդհանրապես ՊՎԾ-ի մասով մի թեթև բան արկայծեց, մի հատ առողջապահության փոխնախարարի բռնացրեցին, այդ ընդհանրապես այսբերգի երևացող կողմն է, իսկ Վանեցյանը այսբերգի չերևացող կողմն է ունի, ինքը ունի այսեն ճամպրուկներով երևի կամպրամատ իշխանության Վանեցյանը, ուղղակի հայ առաքելական եկեղեցու հետևորդա դրա համար այս մարդկանց տշնանը, օրինակ այսօր տրանսսեքսուալը ելույթ ունեցավ ազգային ժողովից, շատ հականշական, շատ կարևոր, սա նոր Հայաստանն է, կամ սա է նոր Հայաստանը, հա, որովհետև դուք հասկանում եք, այստեղ արժեքային խնդիրներ կան։ Հա, մանիպուլյացիաների կոնտեքստում մենք էլ ունենք այդ խնդիրը արժեքային։ Մենք արժեքային համակարգով անհամադրելի ենք այս ամեն ինչի հետ։ Ու Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մեծամասնությունը
Ու միգուցե Արտուր Վանեցյանն էլ այդ արժեքային համակարգով անհամադրելի է դրա համար, դրա համար այդ խնդիրները առաջանում, հա։ Չէ, տեսեք, էլի վերադառնալով մանիպուլյացիան ու այդ տրանսգենդերի խնդրին, հա։ Հիշում եք այդ հերոստադեբատների ժամանակ հանրայինով Նիկոլը էլի իրեն հատուկ ճղճղան այդ շոու սարքելով հարցակվեց Վիգենի վրա Սարգսյան, որ հայտարարել էր ինչ որ հարց էր բարձրացրել LGBT քաղաքական վրա, եւ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, տեսեք, Լարա Անյանը ավանդապաշտ հայ ընտանիքի մարդ որտեվ 4 երեխա ունի, չէ, զուտ 4 երեխա ունենալը չի խոսում դեռ հայ ընտանիքի մոդելի կրող լինելու մասին, դա ուղակի խոսում է 4 երեխա ունենալու մասին, իսկ երբ դու իրականացնում ես օրինակ LGBT քարոշցություն, դու էլ հայ ընտանիքի մոդելի կրող ես, հա, երբ որ դու այդ քարոշցություն իրականացնողին բերում դարձնում ես քո կուսակցության հիմնադրամանի դրամի հոգաբարձուների խորհրդի անդամ, հետո էլ տարբեր կերպ այդ թվում հերուստա եթերում պաշտպանում ես նրան, դա վաղ թե ուշ հանգուցալուծում է նրան, որ քո մանիպուլյացիան ստեղծում է մի միջավայր, երբ տրանսգենդերը կարողագա մտնի պարլամենտ ու ինչ-որ ելույթ ունենա։ Այս տաբուները կոտրվում են այ անձամբ, կոնկրետ այս մի տաբուն ու դրա պատասխանատուն կոտրվելու անձամբ Նիկոլ Փաշինյանն է, որ այդ լնգու լավազին գեյու աղանդավոր քաշեց հետը բերեց ու իշխանության ամենատարբեր լծակները բաշխեց, իսկ երբ որ հնչում է ցանկացած տեսակի քննադատություն, ինքը ամենա բրի ու վարչապետին երկրի ղեկավարին ոչ հարիր կերպով արձագանքում էր, իսկ իրա ֆեյքերն է դրան համար ռեկավելի բետար հայոյանքով էին այդ ամենը։ Հիմա հայ ժողովրդի, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, թե հպարտ քաղաքացիների, թե սովորական քաղաքացիների, քանի տոկոսն է, քանի տոկոսի համար է ընկալելի, որ տրանսսեքսուալը ելույթ է ունենում ազգային ժողովից։ Վստահ եք, չէ՞, որ 10-20%-ն էլ չի լինելու, որ ասի նորմալ է։ Չէ, հիմա ի՞նչ է, հիմա այս մարտիկ ի՞նչ է։ Հայաստանի միասեռականության նկատմամբ նեգատիվ վերաբերմունքով մենք Եվրոպայում առաջին տեղն ենք, 95% նեգատիվ։ Բայց եթե նույն հարցում անենք, օրինակ, մեր կառավարության ու իմ քայլը Դաշինքի կազմում, կտեսնենք անհամաչափ 95% կողմ կլինեն։ Հա, խնդիրը դա չէ, այսինքն հասկանում եք, հասարակությանը սկսում են պարտադրել, որ օրինակ դուք պետք է համակերպվեք սրա հետ։ Օրինակ ես նայում եի Նաիրա Զորաբյանին, հետո այդ այակին, հետո նորից Նաիրա Զորաբյանին, հետո նորից նրան, ու այդ 3 րոպեն իմ մոտ տևեց մի 25 րոպե, որ ուղղակի ընկալունակությունը ես հասկանամ, օրինակ հիմա ով է, ով ինչ է, հա, այսինքն անգամ ինձ համար, որ ես շատ տոլերանտ եմ, ի դեպ ունես չի, որ ես հակա ինչ որ բաներ ունեմ այդ մարդկանց նկատմամբ, բայց անգամ ինձ համար դա, այսպես ասած, տարին աբսուրդ էր, հասկանում եք, հիմա ինչպես են այդ քաղաքացիները ընկալում, իրենք են ընտրել այդ տրանսգենդերին, հասկանում եք, հիմա Հայաստանի քաղաքացիները գնալով պետք է հասկանան, որ իրենք Նիկոլ Փաշինյանին չեն ընտրել, իրենք ընտրել են տրանսսեքսուալին, համավոր չէ, չէ, կապ չունի դա, իրենք ընտրել են այդ արժեքային համակարգը, իրենք հասկանալու են, իրենք ընտրել են Արայիկ Հարությունյանին, հասկանում եք, իրենք հասկանել ու ընտրել են Արսեն Թորոսյանին, իրենք հասկանել ու ընտրել են Թագուհի Ղազարյանին, իրենք այդ մարդկանց են ընտրել։ Հիմա Նիկոլ Փաշինյանը սա մարդկանց աչքերի առաջի ստանելու համար պետք է բռնի եղբորը, չգիտեմ, անգամ կարող է բռնել Վահամիսորը ավելի մոտ հարազատի, կբռնի Դավիթ Սանասարյանին, Դավիթ Սանասարյանի եղբորը, չգիտեմ, էս պետք է լինի, այսինքն էս տեսարաններով փորձում են երկարացնել են հիասթափությունը, որ այս հասարակությունը տեսնելու է, որ այո, իրենք ընտրել են տրանսգենդերի ելույթը ազգային ժողովում, եւ իրենք ուզեն, չուզեն, բայց այսօր այդ տրանսգենդերը իրենց տուն է մտնել, որտեղ Նիկոլ Փաշինյանը դա ուզում է, Նիկոլ Փաշինյանը դա թույլ է տալիս, Նիկոլ Փաշինյանը դա քարոզում է։ Ինչու պետք է Նիկոլ Փաշինյանը ուզի, որովհետեւ իրենք են օգնել, հիմա եթե իրան օգնել են իշխանության գալ նույն տրանսգենդերները, ինքը պետք է տրանսգենդերներին իր բագում, տեսել եք, ես տեսել եմ իշխանապողության օրը, այո, լսեք, ինչ է Նիկոլ Փաշինյանի քաղաքական կուսակցության հոգաբարձուների խորհրդի անդամներից երկուսը հանդիսանում են Հայաստան LGBT քարոշցության գլխավոր համակարգողները, ինչի մասին է, հա, Մարու Մաթոսյան ու Լարա Աարոնյան, ովքեր ոչ միայն ասենք, չգիտեմ, այդ իրավունքներն են պաշտպանում, այլ ուզում են կրթական ոլորտ մտցնեն այդ հարցը, ու մտցնում են, ի դեպ մտցնում են, ինքը այլ Երևանի ավականու անդամը իր էջում է, Գրիգոր Երիցյանը իր էջում նկարներ ադում, որ իրան գնացել են Կոտայքի մարզի դպրոցներում LGBT քարոշցություն են անում, ինքը էլ LGBT հետ կապ ունեցող Գրիգոր Երիցյանը, ու ամեն, չգիտեմ, չեմ ստուգի, բայց ամեն դեպքում իր քարոզը օֆիցիալ է, այնպես կոչվում է, որ մենք տարբեր ենք, չգիտեմ, ինչ որ եթե նայես հիմա Հայաստանում
LGBT ակտիվիստ աշխատողների գործունեությունը կտեսնես, օրինակ, այս կամ այն կեր փոխկապակցված է Նիկոլ Փաշինյանի թիմի հետ, ու արդեն շատերը այդ թվում նաև գործադիրում պաշտոն են զբաղացնում կամ օրենսդիրում նրանց լոբիստներ, հա, այդ Սորոսի հիմնադրամի փողերով ու այլ հիմնադրամների փողերով այդ քարոշցությունը անողները բոլորը միտեղ են ժողովված ու ստեղ վերադառնալով է խնդիրը նաև, որ մենք երկաթե այդ վարակույրով առանձնացված չենք աշխարից, եւ ոչ Նիկոլ Փաշինյանը, ոչ Հայաստանի Հանրապետության որևէ այլ ղեկավար այլևս չի կարող դիմագրավել դրան։ Այո, դիմագրավելու մասին չի խոսքը, խոսքը ակտիվի մասին է։ Նայեք, տեսեք, կան գեյեր ու կա գեյ աշխատողներ, ովքեր գեյ լինելը բիզնես են սարքում, որովհետև եթե դու քո խնդիրների մասին բարձրաձայնող, այնպես փողոց փակող, Pink Armenia գնացող գեյ ես, դու նաև, ասենք, մեզ դրամաշնորներ ես ներգրավում, որը նաև, չգիտեմ, հոնորարներ է ընդհանրում քո պրոյեկտների, հա, կատարման համար։ Հիմա այդ գեյ աշխատողների 99.9%-ը հանգրվանած է կամ իշխանությունում, կամ մերձ իշխանական օղակներում, ովքեր զբաղված են իշխանությանը սատարելով։ Այնպես որ վերադառնալով այդ հայտնի ապրիլյան եմ ասում դեբատին հանրայինի, որտեղ Վիգեն Սարգսյան ու Նիկոլ Փաշինյան լեզվակրվի մեջ մտան, պետք է Սերժ Սարգսյանի բարերով վերաշարադրելով ասել, որ այնուամենայնիվ Վիգենը ճիշտ էր, Նիկոլը սխալ, ու եթե այդ երկուսի մեջ կար LGBT ակտիվիստ, ապա LGBT ակտիվիստը Նիկոլ Փաշինյանն է, որտեղ այդ թվում նաև էս մեր համար բերժելի ոլորտում տարբեր մանիպուլյացիաներով ուրիշներին դրա մեջ մեղադրելով օրակարգը շեղվել է, բայց աներկբա փաստ է նա, որ Հայաստանում ով կա այդ կոնտինգենտից, դուք տեսել եք ընդդիմադիր հայացքներով գեյ, ով Թավչյա իշխան հեղափոխության կողմնակիցի կամ տրանսսեքսուալ ընդդիմադիր։ Հիմա բոլորը իրանք պրոիշխանական են, հիմա էսի պատահականությունա, պատահականություն չի, համենայն դեպս վիճակագրական փաստ է, իհարկե, ու նաև այսօր մենք այդ փաստը տեսանք ազգային ժողովում, ես հետո զգացի, որ Նայրա Զորաբյանը մշակութային շոկի մեջ էր, չէր հասկանում ինչպես կարելի է այս թույլ տալ ու ասել եւ այլն, բայց այնուամենայնիվ փաստն էլ ունենք, չէ՞, վերջ իրականում, նորից եմ ասում, ժողովուրդը սկսում է հասկանալ այս, որպես այսպես ասած, այդ հաստատվածի ամփոփ, որ իրենք ընտրել են, այո, տրանսսեքսուալներին, իրենք ընտրել են կյանքի խոսք եկեղեցին, իրենք ընտրել են, հա, կաթողիկոսին, հայ հոյողներին, իրենք ընտրել են փողոցում բարձր հայոյան գորացողներին, ֆեյքերին, եւ այսօր այդ մարդիկ սկսում են բողոքել ֆեյքերից, հայ հոյողներից, ծեծուտելուց, ծեծելուց, հա, տեսեք, վարչապետը խոսում է բալանդի մասին, օգտվելով հնարավորությունից մի քիչ խմբագրեմ ասածս, որովհետեւ ի վերջո նորմալ գեյեր եկան, դուք չեք տեսնի ընդդիմադիր հայացքներով գեյ ակտիվիստ աշխատող, ուղղակի այդ աշխատող բառը ավելացնենք ու մի քիչ թեման է փոխենք, մի քիչ արդեն բանը, մենակ գեյերը չեն, էլի այս երկրում խնդիրը գլոբալ վերադառնալ, բայց գեյերը խնդիր չեն այս երկրում, հակառակ այսօր գեյերը բավականին տեղ ունեն ու շատ, ուղղակի խնդիրը նրանում է, որ այդ թվում մանիպուլյացիաներով ու ֆեյքերով այս թեման օրակարգային ու նեգատիվ օրակարգային դարձնող միավորները չեն, որ պետք է դատավորեն։ Ինչներ բարկացրել Նիկոլ Փաշինյանին, կամ վարկածներ, որ բարկացրել էր Տիկին Աննա Հակոբյանի եւ Մերիբան Ալիևայի, այո, Մերիբան Ալիևայի մասին, որ ինքնաթիռում նույն սրահում են եղել, դրա մասին տեղեկատվությունն է նրան բարգացրել հատկապես։ Ամեն ինչ կարող է լինել, խնդիրը ի՞նչն էր լցրել նրա համբերության բաժակը։ Գիտեմ, Նիկոլ Փաշինյանի բանականության ու, չգիտեմ, ադեկվատության մութ անտառներում սկի Նիկոլ Փաշինյանը հաճախ չի կողմնորոշվում։ Համենայն դեպս այդ լուրը տենց օրակարգային այդքան խայտառակ չէր, ոչ թե դրա հետևանքներն էին ավելի խայտառակ, քան ոչ թե մտածածին, այլ Դուշանբեում Ալիևի հետ վերելակային սիլիվիլիների հետևանքները, հա, հիմա չգիտեմ, կարող է Աննա Հակոբյանի հետ կապված ինքնը ժղայնացել է ու հրանգատվե, նշեց, ես դեմ չեմ, որ ԱԱՑ-ն զբաղվի իրոք վտանգ ներկայացվող օրակարգ ստեղծող միավորներով, ես դեմ եմ, որ դա արվի Նիկոլի քմաճույքով։ Խնդրեմ, այդ օրը նաև կար այդ գազի թեման, որ իբր գազի թեմայով է խնդիրը առաջացել, հա, բայց դա էլ բարկացրեց պարոն Փաշինյանին, դա էլ բարկացրեց, բայց ես լսել եմ, որ իրոք ասում են, որ այո, հենց նաև այդ իր տիկնոջ մասն է եղել, որ շատ ցավոտ է, այլ ընդհանրապես ասում են Նիկոլը շատ ցաներ է տանում ցանկացած քննադատ, ցանկացած տղամարդ, կարծում եմ, ծանր կտանի կնոջ ասեին, որովը իր կնոջ ասեին, ծանր տանը տղամարդ իր կնոջ միշտ Նիկոլ Փաշինյանը գլոբալ ծանր է տանում, որ ինքը տեսնում է, որ իր ռեյտինգը ընկնում է, ու նաև ես վստահ եմ, որ ինչքան է մենք հիմա հեգնենք, բան ինքը ամենաբութ մարդը չի աշխարհում, հասկանում եմ, որ եթե սենց շարունակվի, իր համար վերջնարդյունքը շատ ծանր է լինելու,
Որովհետև այսօրվա դրությամբ Նիկոլ Փաշինյանը գնում է լիքը քրական հոդվածով։ Նիկոլ Փաշինյանը, եկեք դրական նոտայով ավարտենք մեր հաղորդումը, երկու բանաստեղծություն ունի գրած։ Առհասարակ, ինչպես եք գնահատում նրա գրական տաղանդը, ձիրքը, խնդրեմ Կոստանդին։ Ես վստահ եմ, որ այնուամենայնիվ գրել է այդքան է Իրանը, չի Իրանը ավելի նկարել է, երևի ավելի լավ կստացվի, թող թիթեր մյուս անգամ նկարի երրորդ բանաստեղծություն։ Չեք հավանել իր գրվածքները։ Եթե լուրջ խոսամ, ես չեմ կարծում, որ իրեն երկրի ղեկավար համարող ու այդ կարգավիճակը հարգող որևիցե մարդ կարա գերի կլուբի մակարդակի բանաստեղծություններ դնի իրեն։ Մենք բազմաթիվ երկրներ կան, որոնց ղեկավարները սիրում են գրել։ Ասեք այդ երկրները, եթե չգինեմ Մոզամբիկն ու Սոմալիան, Պուտինն է բանաստեղծություններ գրում, թե չգինեմ Օլանդը, թե Տրամպը։ Ես ավելի դրական, այո, եթե կարելի։ Այդպես է դա։ Ես հուսով եմ, որ Նիկոլ Փաշինյանը բավականին ազատ ժամանակ կունենա մոտ ժամանակներս, կունեմ մոտակա ապագայում զբաղվելու իրոք բանաստեղծություն գրելով։ Վստահ եմ, որ այդ բանաստեղծությունների այդ ոճը կդզվի, կհղկվի, մենք կունենանք ինչ-որ ժողովրդական, օրինակ ժամանակին կային բաներ, չէ՞, ինչպես էին կոչվում մարդիկ, որոնք գյուղերում նստում էին եւ երգ էին ասում, վերջում դառնում էին գուսան եւ այլն եւ Նիկոլ Փաշինյանը եւս կարող է դառնալ, կարող է երգեր գրել, բանաստեղծություններ գրել երեխաների համար, նա վստահ եմ շատ լավ հեքիաթներ կգրի, չէ, շատ լավ հեքիաթներ կգրի Նիկոլ Փաշինյան, պատկասնեք ինչ իրական հեքիաթներ կգրի։ Ունի արդեն հեքիաթ պարոն Փաշինյան։ Ունի։ Այդ ներքը հիմա ինչ է վարչապետ դառնալը։ Դե վարչապետ դառնալուց հետո միանշանակ դա կավելանա։ Այսինքն ես վստահ եմ, որ ես հուսով եմ, որ նաև մեզնից է դա կախված, վստահ եմ շատ շուտ Նիկոլ Փաշինյանին տանք այդ ազատ ժամանակը ունենալու հաճույքը եւ թող զբաղվի բանաստեղծություններ գրելով գիր գրականությամբ, վերջիվերջո մենք կունենանք Հայաստանում միակ պատիժը կրող անձը, որը բավականին հայտնի բանաստեղծություններ ունի գրած։ Ես վստահ եմ, բայց համաձայն եք, որ առհասարակ բանաստեղծություններ գրող այդ գրվածքները բնորոշ են զգայուն ներաշխար ունեցող մարդկանց։ Ես այսպես չեմ ուզում համառորել հաղորդումը փակել, մինչև դուք դրական բան չասեք։ Դրական բան ասեմ, Նիկոլ Փաշինյանը մինչև վարչապետ դառնալ ու մեր գլխին պատուած դառնալը հանդիսանում էր լրագրող ու երկար տարիների փորձ ուներ ու կարելի է տարբեր կերպ վերաբերվել նրա լրագրողական գործունեության, չգիտեմ, քաղաքական բաղադրիչին, բայց այն, որ նա ուներ յուրահատուկ ձեռագիր, հանք, տեքստ գրելու արվեստ, հատ գրելը նրա մոտ ստացվում է այլ հարցա, որ բանաստեղծություն չէ, ոչ մի դեպքում չի ստացվում։ Ես ասեմ, Ադոլֆ Հիտլերն էլ ուներ գրած բանաստեղծություններ, նկարած բազմաթիվ նկարներ։ Այո, այդ հարուստ, բայց գիտեք, այդ հարուստ ներաշխարի մասին անվիճելի է Նիկոլ Փաշինյանը, ես շատ հպարտ եմ, որ մեր երկրի վարչապետը ունի նման ձիրք, որը կզարգացնի, վստահ եմ։ Դինեն Կարապետյանը դեպ կարող է հետ վերադարձնել ԱԼՄ-ն այդ դեպքում։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Այսօր իմ հյուրերն էին Նարեկ Սամսոնյանը եւ Կոստանդին Տերնակալյանը։ Ամուր եղեք, հանդիպենք։